Եթե ասում ենք հաղթանակ, մինչդեռ դա այդպես չէ, որովհետև մենք ունենք կորցրած տարածքներ, իսկ դա հայտնի է, եւ թող որեցը մեկը չփորձի այսպես մեկնաբանել, որ իբրև թե մենք Ադրբեջանի ջրաղացին ջուր ենք լցնում։ Այդպես չէ, դա անփաստերն են, որոնք հանրահայտ են եւ հրապարակված են, եւ բոլորս գիտենք, թե ինչ է տեղի ունեցել։ Հիմա խոսենք մեր սպառազինությունների գնման վերաբերյալ հիմնադրամի մասին։ Այդ հիմնադրամը արդեն 1 ամիս է անցել, խոսվում է, որ մեզ անհրաժեշտ են ժամանակակից սպառազինություններ եւ անհրաժեշտ են դրա համար գումարներ։ Գումարները չկան այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեում։ Այդ գումարները բաց ունեն հայ ժողովրդի ներկայացուցիչները, այդ թվում Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաները, որոնց հարստությունը գնահատվում է միլիոնավոր դոլարներ։ Առաջին գումար ներդրողը պետք է լիներ Սերժ Սարգսյանը, եւ առաջի մուտքը պետք է կազմեր առնվազն իր կողմից 100 միլիոն դոլար, որից հետո բոլոր այն պաշտոնյաները, որոնց թիվը եւ նրանց ընտանիքի անդամները կազմում է շուրջ 500 մարդ, այդ բոլորը, որ այդ հիմնադրամը այդ գումարներով համալրեին, մենք ունենանք նաեւ ժամանակակից սպառազինություն, նաեւ բոլոր եւ զոհված եւ բոլոր զինծառայողների համար անհրաժեշտ սոցիալական միջոցներ, այս ամենը մենք ունենք, մեր երկրի հարստությունն է այս մարդկանց ձեռքում կուտակված, եւ ողջ հայությունը տեսնելով այս ամենը կարող էր ինքը իր նպաստը ցուցաբերել այս հիմնադրամին, որի միջոցով մենք կարող ենք ունենալ նաեւ համապատասխան պաշտպանություն։ Այս պատերազմը ցույց տվեց, որ մենք չունենք դաշնակիցներ, եւ այն թույլ մտայնությունը, որ մեզ պետք է գան մեր դաշնակիցները օգնեն, եւ մեր դաշնակիցները թույլ չեն տա, որ տեղի ունենան լայնածավալ պատերազմական գործողություններ, փաստորեն այս թեզը նույնպես սնանք է, չի պատասխանում համապատասխանում իրականությանը։ Եվ այստեղ մենք պետք է հույսներս դնենք միայն մեր վրա։ Մենք կարող ենք ունենալ այս կամ այն պետության հետ գործընկերային հարաբերություններ, բայց մենք դաշնակիցներ եւ դաշնակիցների վրա հույս դնել ուղղակի կլինի մեր կողմից միամտություն եւ ապաշնոր փաստորեն մոտեցում։ Տիկին Քրիստանջան, երեք ձեր այդ հայտնի ելույթից հետո բավականին թեժ արձագանքներ եղավ հանրապետականների եւ ոչ միայն հանրապետական падգամավորների կողմից եւ հնչեց մասնավորապես Նաիրա Զորաբյանի տեսակետը, որ անբարոյական է շահարկել զինվորների անունը, նրանց ծնողները ձեզ թույլ չեն տվել եւ այլն, դուք որևէ կերպ չարձագանքեցիք այդ ամենին, խնդրեի ձեր արձագանքը, շնորհակալություն։ Ճիշտ ասած, դա իր կարծիքն է, ինքը երևի լավ չի հասկացել, ես որևիցե խնդիր չեմ շահարկում, ես մատնանշել եմ այն փաստերը, այն իրականությունը, որը այսօր գոյություն ունի, այն ցավալի իրականությունը, որը այսօր գոյություն ունի, եւ այսօր Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Հանրապետության շնորհիվ է այսօր, որ մենք կարողացել ենք վտանգը ինչ որ չափով մեզանից հեռացնել, բայց բոլոր այն կառույցները, որոնք պարտավոր են, եւ այդ կառույցների ներկայացուցիչները, որոնք պարտավոր էին կանխել այդ անսպասելի հարձակումը, նրանք փաստորեն իրենց տեղում չեն եղել, իսկ առաջի իրեն տեղում չլինող անձը դա Սերժ Սարգսյանն է, որը նախորդող տարիների ընթացքում ձախողել է ամբողջ քաղաքականությունը եւ հանգեցրել է այսպիսի իրավիճակի։ Սա պատահական իրավիճակ չէ, երբ մենք բարձրաձայնում ենք տարիներ շարունակ, որ Ադրբեջանին զինում է Ռուսաստանի Դաշնությունը, մեզ ուղղակի պրիմիտիվ պատասխաններ են տրամադրում, թե դա ուղղակի բիզնես գործարքներ են, մինչդեռ եթե դա բիզնես գործարքներ են եւ մեզ տրամադրում են ավելի դյուրին պայմաններով սպառազինություններ, փաստորեն դա էլ սուտ եղավ։ Այդպես չէ, փաստորեն մեզ այնինչ որ նախատեսված էր չեն տրամադրել, իսկ Ադրբեջանին զինել են այնպիսի զինամթերքներով, որոնք հարցակողական զենք են եւ չի կարելի օգտագործել խաղաղ բնակչության նկատմամբ։
Դրեմալ հարցեր։ Եվ դեռ ավելին պետք է ասեմ, որ Պաստորեն պարոն Ռագոզինի հայտարարությունը, դա պաշտոնական հայտարարություն է Ռուսաստանի Դաշնության կողմից, որի արձագանքը Հայաստանի Հանրապետության կողմից պատշաճ արձագանք չի տրամադրվել։ Եկեք չմոռանանք, որ մեզ անընդհատ հուշում էին և անընդհատ մեր մեջ փորձում էին սերմանել այն հանգամանքը, որ Ռուսաստանի Դաշնությունը մեր երաշխավորողն է, և դրա համար է նաև, որ Ռուսաստանի Դաշնությունը այստեղ ունի ռազմաբազա, որը ունի արտոնյալ պայմաններ, այսինքն այդ ռազմաբազան մեզ չի վճարում, դեռ ավելին մենք ենք վճարում իր ծախսերի համար։ Պաստորեն, այս ամենը ուղղակի սուտ հայտարարություններ էին։